Կտո էլ դրսովի են ապիշնիկ, կտո էլ ներսովի են ապիշնիկ, լիքը մարդու խլեշի տակ եմ թողել, լիքը մարդու աշկեր մշկարան պարզնայեմ, իսպայց իրանք թռածի պես մանգան, եմ որ ես պերյամոտ դեմքին շպսնող եմ, ես ունեմ քաշ, ես կարում եմ ես կյանքում, լուբոյ հարցին լուբոյ ձև մտնեմ դուրս գամ, ոտե պարկ ասու, ես էլ իմ տեսածի չապով ունեմ իմ մտածելակերպը, որ լիքը լավ մարդկանց կոմից հարգվում այն մտածելակերպը դեր մատը, այ, հայտանց միշտ կեզ չիշտ պահի, կեղաց կույջան, ճան, անդ ճան, բայց ոնց, ինչ է բայց ոնց, համար էլ կրվում են, այո, ճիշտ ես, հալել է կեզ ճան, աշտարակիս մարդ ճանաչում ես, բապշը ոչ մեկին չեմ ճանաչում, բապշը ոչ մեկին չեմ ճանաչում, միշտ վե, այո, հա, բայց ես դեմ չեմ մարդկային փոխհարաբերություններին, ոչ թե ես իմ անձը վեր եմ դասում, միանշանակ տակի տակ տենցա, բայց ամ